Հայկական բանակը շարունակում է սնվել զինվորների կյանքով։ Հունվարի 12-ին Հայաստանի զինված ուժերի կողմից օկուպացված ադրբեջանական տարածքներում տեղակայված զորամասերից մեկում կրկին երկու զինծառայող է մահացել՝ Տիգրան Մամվելյանն ու Տիգրան Մխոյանը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, զինծառայողները մահացել են գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքներից։ Քննչական կոմիտեի մամուլի խոսնակ Արամ Ավետիսյանի փոխանցմամբ երկու դեպքում էլ քրեական գործը հարուցվել է ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Նշենք, որ այս տարվա 1.5 ամիսների ընթացքում բանակում խաղ պայմաններում արդեն 10 զինծառայող է մահացել։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, արձանագրված դեպքերի 4-ը ինքնասպանության, 1-ը դժբախտ պատահարի, մյուսը հիվանդության հետևանք էր։ Նախորդ չափած էլ ձյան սողանքի հետևանքով 3 պայմանագրային զինծառայողներ են մահացել։ Եվս մեկ դեպ գրանցվել է փետրվարի 9-ին, օկուպացված ադրբեջանական տարածքներում տեղակայված զորամասերից մեկում անգիտակից վիճակում հայտնաբերվել է պարտադիր ժամկետային զինծառայող։ Վերջինս տեղափոխվել էր զինվորական հոսպիտալ, որտեղ գրանցվել էր նրա մահը։ Ազատության թղթակցեի զրույցում իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանն ընդգծել է, որ վերահսկողության պակաս կա, կամ էլ չգրված օրենքներ են գործում բանակում։ Չեն գործում այն օրենքները, որոնք պետք է սահմանապակեն, կանոնակարգեն, վերահսկեն բոլոր միջանցային հարաբերությունները, եւ հակառակը չգրված օրենքներ են գործում, որոնք ազդում են հենց միջանցային հարաբերությունների սրման վրա։ Առաջին լրատվականի զրույցում ԱԺ պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ ընդգծել է։ Եվ բանակում, ասենք թե ինչ մթնոլորտ կա, որը շատ դեպքերում ավարտվում է ինքնասպանությամբ։ Դա ինչ քրեական ենթամշակույթ է, որ այսքան արմատացած է եւ մինչեւ հիմա հնարավոր չի այդ խնդիրը լուծել, որ նաեւ տարբերակներից մեկը դա քրեական ենթամշակույթի արմատացած լինելն է նաեւ զինված ուժերում, ինչպես նաեւ կառավարման ամբողջ համակարգում։ Բանակում պետք է լինեն եղբայրական հարաբերություններ, բայց այսօր ունենք աղբերական դրսևորումներ, նշել է Անդրանիկ Քոչարյանը։ Իմ համար ինքնասպանության հասցնելը բանակում ամենահրեշավոր հանցագործությունն է։ Եվ եթե տեղի ունեցել ինքնասպանության հասցնելու գործընթաց, դա նշանակում է տևական ժամանակ հրամանատարը կամ հրամկազմը չի նկատել ինչ հարաբերություններ են զարգանում բանակի ներսում։ Եվ հենց առաջին հերթին պետք է լիկվիդացվեն այն օջախները, որոնք իմ գնահատմամբ դրանք նաև մահացու վիրուսներ են։ Մարդկային կերպարանքով կամ մարդկային սխալ արժեհամակարգը բանակ թափանցելու շնորհիվ։ Երկար տարիներ ինչ հայկական բանակում տիրող ապօրինությունների, կոռուպցիայի, անբարենպաստ մթնոլորտի արդյունքում ավելանում են մահացության դեպքերը։ Սակայն Հայաստանի պաշտպանության նախարարությունը միտումնավոր թաքցնում է զինված ուժերում զինծառայողների մահվան դեպքերը։ Մահացությունների վերաբերյալ հանրությանը ոչ ամբողջական և ոչ ճշգրիտ տեղեկատվություն է տալիս, հայտարարելով, որ նրանք ինքնասպան են լինում։ Քննությունն ու մահացած զինվորների հարազատներն էլ միշտ ապացուցել են, որ զինվորները ինքնասպան չեն եղել, այլ սպանվել են սեփական սպաների ու ծառայեկիցների կողմից հարձակումների, ծեծի և ստորացումների հետևանքով։